2009 թվականին Հայաստանում ՄԱԿ-ի փախստականների հարցերով գերագույն հանձնակատարի գրասենյակի միջոցներով շահագործման հանձնվեց Դարբնիկ գյուղում կառուցված սոցիալական տունը։ Պետրոսյանների ընտանիքին հատկացվեց երկու սենյականոց մի լուսավոր բնակարան, որը փոքրիկ ձևափոխումից հետո արդեն 4 առանձին սենյակներ ունի։ Մենք 2004-ին եկանք պատերազմի ժամանակ Իրաքից։ Ես եկա ընտանիքիս հետ, այստեղ եմ ամուսնացել։ Իմ մարդս իրաքցի է, բայց ինքն էլ է եկած Իրաքից։ Ինք 2006-ին եկավ։ Մենք եկանք առաջի անգամ հանձնվանք Հադուկ հանրագացարան, վերջնդեղից մենք բնակարան վարձեցինք, մի դարյալ զեյթուն մնացինք, վերջը զեյթունից դեղափոխվանք Երևունի։ Ընդեղ մնացինք մի դար, ինչև ես բնակարաններ եղավ, մեզ հանձնեցին, մամայինքս դեղափոխվան, վերջը մենք դեղափոխվանք։ Հայտնվելով Պետրոսյանների ջերմ ընտանիքում, հիացմունքի զգացողությամբ ենք համակվում, հարմարավետությամբ և յուրօրինակ տրամադրությամբ է առանձնանում տան յուրաքանչյուր անկյունը, շնորհիվ տանտիկնոջը մութ ձեռքերի, անին թե կարուձևի մեջ է իրեն դրսևորում, թե նկարչության և թե ինչպես իսկական հայուհի խոհանոցում։ Այստեղ նա պահպանում է ընտանեկան ավանդույթներն ու պատրաստում այնպիսի ուտեստներ և խմորեղեններ, որոնք նրանք վայելել են նաև Բաղդադում։ Ես շատ բանով զբաղվում եմ։ Ես նկարներ եմ նկարում երեխաներու, մուրտիկադիպի, մանկավարտեզին համար, դպրոցի համար, ով ինչ ուզեր է արել եմ, գար եմ անում, նեղացնել, գարջացնել ունեց բաներ, ուրունքները գործ եմ անում, եթե չի ձախ եմ նիալ, կոնեն նվեր գդամ, եթե մագից մեկը գան ուզեն գյուղին համար մի բան անեն, գասեն ով մեզ գոգնե, ով վիզ գդնե, որ անի, նա ես միշտ գասեմ, ես կանեմ։ Դպրոցը 20 տարի գյուղին մարդիկները դպրոց ունին, բայց սետկա չունեին, ցանգաբատ դպրոցի համար։ Ցանգաբատը ես ասել եմ, որ մի 5 գյուղ, 25 գյուղից, 5 գյուղի հնարավոր չունեին դալի, որ անցկացնեին փողգար, գարային գյուղը առաջ դանեին։ Ես ասեցի, ժողովի եկերեին ներքև, ասեցի, հա ես կանեմ, ես պատրաստ եմ, մի ժողովներուն գնացրեմ ամեն ինչին։ Դժվարություններն ու խնդիրները հաղթահարելուն օգնում են տարբեր կազմակերպություններ, հատկապես ՄԱԿ-ի փախստականների հարցերով գերագույն հանձնակատարի գրասենյակը մշտապես նրանց կողքին է, սատար է կանգնում հնարավոր բոլոր դեպքերում։ Հրատապօգնություն ասածը իհարկե ժամանակավոր է, բայց արի տես, որ երբ առաջնա հերթ խնդիրները մի փոքր լուծվում են, հարկավոր է կյանքը շարունակել, և այդ ժամանակ մարդիկ նայում են իրենց ձեռքի շնորհքին, իրենց մտքին, ինչ են արել տանը, Իրաքում, Սիրիայում, Ադրբեջանում, Ուկրաինայում, Պարսկաստանում, այդքան երկրներից և ավել, նույնիսկ Աֆրիկայից փախստականներ կան, որ ապաստան են հայցել Հայաստանում։ Օգնում ենք նրանց իրենց ձեռքի շնորհքը իրականացնել, տալով աշխատանքային գործիք կամ մի փոքրիկ գումար, որով կարող են իրենք փոքրիկ ձեռներեցության ծրագիր ստեղծել։ Այս գեղեցիկ ընտանիքի հայրը, Հարությունը, հմուտ արհեստավոր է, երակցող, երկու փոքրիկ տղաներից մեկը դպրոցը հասակ է, իսկ մյուսը դեռ մանկապարտեզ է հաճախում։ Այստեղ նրանք երջանիկ են, քանի որ դասասենյակներն ու պատերը զարդարված են իրենց մայրիկի նկարներով։ Նրանց ավագեղ պայրը, Շանթը, ակտիվ հասարակական գործունեություն է վարում, իսկ քույրն ամուսնացած է։ Մեր շենքը սաղ իրաքցի ու սիրիացի է համարյա, մի քանի հանդալ բնակարան կա, բակվեցի են։ Մենք սաղը սիրար հետ լավ ենք, ոնց որ մի դուն ունենք։ Հարևանները ամեն օր առավոտ ժամը 9-ին երեխաներուն դարում ենք դպրոց մանկապարտեզ, հավաքվում ենք ստեղ, ավել շատ իմ դուն ենք գալի, մի կովեի, բայց իրար հետ զրույթ ենք անում, խնդում ենք, խոսում ենք, ընենց ինչև ժամը 10, ամեն մեկը կգնա իրեն գործի, արդեն ինչև երկրորդ օրը։ Մեր երկրում ապրող փախստականների պատմությունները տարբեր են, սակայն հոգսերն ու խնդիրները հաճախ նույնն են։ Նրանց ինտեգրվելուն կարող է օգնել մեզանից յուրաքանչյուրը, ինչպես ժամանակին դա արել է Ֆրիթյոֆ Նանսենը։